Պարոն Մամիջանյան, չհամոզեցիք, ասեմ ինչի։ Քաղաքական դաշտի մյուս բոլոր ուժերը արդեն դիրքավորվել են։ Արդեն ասել են, ում հետ են գնում, ոնց են գնում, մոտավորապես հասկանում ենք, ով ում հետ է լավ, ով մենակ արդեն հայտարարել է, գլխավոր ֆավորիտներն են արդեն ի հայտ եկել, այսպես ասած, ու հանրապետականը մի անկյունում, այսպես հələ մտածում է, ասում եք, տեսնենք ոնց է հնարավոր Նիկոլ Փաշինյանին հեռացնել, արդեն մենակ եք մի անկյունում, ամեն մեկը իր համար որոշել է, պարոն Մամիջանյան։ Դուք պիտի որոշեք այս հարցի պատասխանը տակ, մասնակցելու եք, թե չեք մասնակցելու։ Ու 36 տարվա կուսակցություն եք, ճիշտ ասեցիք, 90 թվականին գրանցված կուսակցություն եք։ 10 տարի իշխանություն եք եղել։ Հələ ձեր մոտ 20։ Հələ ձեր մոտ հարց է առաջանում գնալ ընտրության, չգնալ ընտրության, ինչ անել։ Եվ իրար չէինք լսում։ Ես լսում եմ ձեզ, բայց ես ասում եմ դիրքավորվել են, պրծել է, վերջ, թագավորին սպանել են։ Չեք լսում, որովհետև մենք չենք դիրքավորվում, նայենք ում հետ կպնենք, որ 2 մանդատ ավել կպնի։ Պարտադիր sense պետք է ասեի, որ ավելի բան լիներ։ Լա։ Մենք դա չենք մտածում։ Մենք մտածում ենք ոնց անենք, որպեսզի այն խոստումը, որը մենք տվել ենք մեր քաղաքացիներին, մեր պայքարի ընկերներին, մեր պայքարի քույրերին եւ եղբայրներին իրականացնենք։ Այն է Փաշինյանին հեռացնենք։ Մենք դա անում ենք այս ողջ ընթացքում։ Հիմա փորձում ենք հասկանալ, թե որ ուղին է դրան ամենաշատը նպաստելու։ Երբ որ դուք ասում եք բոլորը դիրքավորել են եւ ասել են, թե ով ում հետ է մասնակցելու, նախ դա ոչ այդպես չի։ Հիմնական գործող անձին։ Ոչ, դա էլ այդպես չի։ Եք համարում հիմնական գործող անձ, ոչ։ Հաստատի այս պահի դրությամբ իր մասնակցության ձևաչափի վերաբերյալ ասել է բացառապես մեր ձևով արդեն ուժեղ Հայաստան կուսակցությունը մնացածը ոչ ասել են թե ինչ կոալիցիաներ են կազմելու, ոնց են մասնակցելու եւ այլն։ Ելում եք դուք տեսնում, ասենք Հայաստան դաշինքը պիտի հանրապետականների հետ դաշինքով մասնակցի։ Ինչ կապ ուներ հանրապետականների հետ դաշինքով մասնակցել։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը եղել է եւ Հայաստան դաշինքը արդեն ասել է, ըստ էության ուզում են որոշել ով կառաջնորդի իրենց ցուցակը, մեր ձևով ասել է, որ կուսակցություններն են լինելու Հայաստան դաշինքի մեջ։ Գիտեք, ես գիտեմ, բայց չեմ ասի, բնականաբար։ Դաշնակցությունը կլինի։ Ես դες վստահեցնում եմ, որ դանդաղ շտապելը ամենալավ մոտեցումն է մանավանդ քաղաքականության մեջ։ Անհոգ եղեք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր անհանգստանում են, որ հանրապետականը կարող է ուշանա, հանրապետականը process-ներից երբեք չի ուշանում, որովհետև որպես կանոն այդ process-ների գեներացնողներից մեկը հենց հանրապետականն է։